թվային օրակարգի մշակման ընթացքի եւ 2018 թվականի գործողությունների ծրագրի վերաբերյալ։ Նախկինում անդրադարձել էինք թվային օրակարգի կարեւորության եւ այդ ոլորտում կառավարության համակարգված քաղաքականության իրականացման հարցին։ Նշվածի շրջանակներում ավարտին են հասցվում Հայաստանի թվային օրակարգ 2030 երկարաժամկետ ռազմավարության մշակման աշխատանքները։ Միաժամանակ անհրաժեշտ է երկարաժամկետ ռազմավարական ծրագրին զուգահեռ իրականացնել կարճաժամկետ կոնկրետ ծրագրերի մշակման եւ դրանց իրագործման աշխատանքները, հատկապես այն ոլորտներում, որտեղ թվայնացման գործընթացի իրականացումը առաջնահերթ է։ Չնայած բոլոր ոլորտներում էլ առաջնահերթ է, հաշվի առնելով նշյալը, հանձնարարում եմ առաջինը հանրապետական գործադիր մարմինների ղեկավարներին 3-օրյա ժամկետում կառավարության աշխատակազմ ներկայացնել ըստ ոլորտների թվայնացման փոխակերպումը համակարգող պատասխանատու բարձրաստիճան պաշտոնատար անձանց տեխնացիաները։ Երկրորդ, 2-շաբաթյա ժամկետում մշակել և կառավարության աշխատակազմ ներկայացնել 2018 թվականի թվային փոխակերպման գործողությունների ծրագրի վերաբերյալ առաջարկություններ թվային Հայաստան հիմնադրամի կարծիք ստանալու համար, մասնավորապես անդրադառնալ հետևյալ ոլորտներում թվային գործիքների ներդրմանը, կառավարման փոխգործունակության պլատֆորմի և հանրային ծառայությունների կառավարման մեկ պատուհանի ներդրում, բնական ռեսուրսների և հողերի կառավարում, խոշորացված համայնքներում պետական, մասնավորապես սոցիալական, համայնքային և այլ ծառայությունների էլեկտրոնային եղանակով մատուցում և դրա ենթակառուցվածքների ձևավորում, տեսչական մարմինների էլեկտրոնային կառավարում և այլն։ Երրորդ, թվային միջավայրի ձևավորման շրջանակներում համապատասխան միջազգային աջակցության ստացման գործընթացների կազմակերպումը իրականացնել բացառապես թվային Հայաստան հիմնադրամի հետ համատեղ։ Երկրորդ, թվային Հայաստան հիմնադրամի գործադիր տնօրենին առաջին կետով սահմանված առաջարկությունները ստանալուն պես ամփոփել և 1-ամսյա ժամկետում կառավարության աշխատակազմ ներկայացնել 2018 թվականի թվայնացման գործողությունների ծրագիրը, նշելով միջոցառումների կատարման հստակ ժամկետներ և պատասխանատուներ։